Նախ թույլ տվեք ներկայացնել հյուրերիս, որից հետո կշարունակենք թեման։ Նարեկ Ավոյան, Հայաստանի պարկուրի և ֆրի ռանինգի ֆեդերացիայի նախագահ, բարի երեկո։ Այսպես, սիրելի բարեկամներ, սիրելի հեռուստադիտողներ, դուք մոտավորապես գաղափար կազմեցիք, թե ինչի մասին ենք այսօր խոսելու, և սկսենք հենց Հայաստանի պարկուրի և ֆրի ռանինգի ֆեդերացիայի նախագահ Նարեկ Ավոյանից։ Պարկուրին մենք շատերս ծանոթ ենք, ամենաշատը, այսպես ասեմ, 13-րդ շրջան Մարտաֆիլմից, որտեղ գլխավոր դերակատարները երկուսն էլ պարկուրի տարրեր են օգտագործում։ Ինչպես եք մարզվում, ինչ մարզաձև ընդհանրապես, բացատրեք, խնդրեմ։ Նախ ասեմ, որ 13-րդ թաղամաս ֆիլմի գլխավոր դերասանը պարկուրի հիմնադիրն է համարվում, Դեյվիդ Բեյլը։ Պարկուրը ստեղծվել է 80-ականների վերջին, լայն տարածում է գտե 90-ականներից մինչև 2000 թվականներ, մինչև այդ ֆիլմի ստեղծվելը, արդեն շատ լայն տարածում էր գտե։ Հետո առաջացավ մի ուրիշ ուղղվածություն, ֆրի ռանինգ, այսինքն, եթե պարկուրը կոպիտ օրինակ բերեմ, եթե պետք է շենքից մյուս շենքը ուղակի թռիչքով անցնես, ֆրիռանի մեջ դա մի քիչ տարբեր է, ֆրիռանի մեջ ակրոբատիկ էլեմենտով շենքից մյուս շենք պետք է հասնես, գեղեցկացնում եք ձևը, կամաց-կամաց։ Եվ այդ երկու ոճերը իրար համատեղելով դառնում է կատարյալ մի արվեստ, դա սպորտաձև չէ, դա մարզաձև չէ, դա պայքարը ինքդ քո հետ, այսինքն դու հաղթում ես քո միջի վախերը և պարտվում ես ինքդ քեզ չանելով այն, ինչ որ ուզում ես անես։ Դե սա առայժմ պայքար չէ ուրիշի հետ, բայց ես վստահ եմ, որ կամաց-կամաց զարգանալով սկսեք նաև մրցել։ Դե մրցումները կազմակերպել ենք անցյալ տարի, այս տարի ևս պլանավորում ենք, անպայման լինելու է Հայաստանի ֆրիռանի երկրորդ առաջնությունը, որտեղ մեր հայ մարզիկներին, տրեյսերներին հնարավորություն կընձեռվի իրենց հնարավորությունները ցույց տալու։ Նարեկ, իսկ կարող ենք ասել, որ պարկուրով զբաղվում են նրանք, ովքեր էքստրիմի սիրահար են։ Ոչ, դա էքստրիմ ուղակի հարաբերական հասկացություն է, բայց վտանգը շատ մեծ է, չէ՞։ Կա, բայց դա ես չեմ կարող միանշանակ ասել, որ միայն էքստրեմալ մարդիկ են սիրում դրանով զբաղվել։ Անձամբ ես ունեմ շատ աշակերտներ, որոնք շատ տարբեր բնագավառներում են, որ առհասարակ էքստրիմի հետ ոչ մի կապ չունեն։ Ունեմ խիրուրգ աշակերտ 30-նանց, որ իրեն ուղղակի դուր է գալի, գա ակրոբատիկ էլեմենտներ սովորի, մարզից ցատկել իմանա։ Ներողություն, իսկ մարզիչների քանակ ունենք մենք, որտեղ սա իսկապես վտանգավոր է։ Կարելի է մի փոքր սխալ ցատկել և ոնաշար կոտրել, չգիտեմ, գլուխ կոտրել։ Դե դրա համար ասեմ, որ մենք ունենք մարզադահլիճ, ունենք դպրոց, ակադեմիա, որտեղ ունենք բոլոր պայմանները։ Իսկ դու ինքդ որտեղ ես մարզվել։ Ես ինքս 2002 թվականից, այո, մինչև այսօր դրսում եմ մարզվել, ճիշտ ասեմ, շատ տրավմաներ, բազմաթիվ, որովհետև ես ինքս ինքնուս եմ, ինձ ոչ մեկ չի սովորացրել, ես մենակ եմ ամեն ինչ սովորել, և տարիների տքնաջան մարզումների արդյունքում ես հասկացա ճիշտ պարապելու գրաֆիկը, որ ոչ մի մարդ ու մարմին այնպես է կազմված, որ եթե ճիշտ օգտագործես, ոչ մի տրավմա չի կարող լինել, ոչ մի ցավ չի կարող լինել, չեմ հաշվում, որ ոտքը օլորվի կամ և այդ մանր բաները չեմ ասում, որովհետև դա ինչ-որտեղ նաև ինչ-որ մի տեղ սպորտային տարեր կա դրա մեջ, և անհնար է առանց ինչ-որ այդ օլորվածների կամ ինչ-որ թեթև ցավերի ինչ-որ լուրջ բաներ սովորել։ Չնայած նորից կրկնեմ, որ մենք ունենք մարզադահլիճ, որ ունենք ամեն ինչ, բոլոր պայմանները, որ ես իմ ժամանակով, երբ որ ես լուրջ մարզվում էի դրսում, ես ուղղակի կերազեի այդպիսի մի մարզադահլիճ ունենայինք 2006 թվին օրինակ, ու կարողանայինք այնտեղ սովորել այն ամենը, ինչ հիմա ես իմ աշակերտներին եմ սովորեցնում։ Նարեկ, պարկուր, այսինքն ես ենթադրում եմ, որ դա արգելքների հաղթահարում, ճիշտ է։ Այո։ Հիմա մեր դահլիճում ինչ-որ բան կարելի է պարկուրի տար անել։ Այո։ Որ մենք հասկանանք, դու ավելի լավ տրեյսեր ես, քան մյուսները դահլիճում, ինչ կարող ես անել։ Անպայման վերջում խոսք եմ տալի, միկրոֆոնը կհանեմ, կնկարեք, պրոբլեմ չկա, բայց հիմա միկրոֆոնով եմ։ Շատ լավ, ուրեմն մենք այդ տարը կտեսնենք։ Խնդրեմ, Նարեկ, ինչ
ապագա կա եւ ինչպես եք նայում այդ ապագային։ Ես անցյալին նայելով, այսինքն 2011 թվականից հիմնադրել եմ Հայաստանի պարկուր եւ ֆրիրանինգի ֆեդերացիան։ Եթե ես հետ եմ նայում, այսօրվա մեր պարկուրը շատ-շատ է տարբերվում 4 տարի առաջվա պարկուրից, որովհետեւ երբ որ ես ին ֆեդերացիան բացեցի, ես կոնկրետ ունեի 1 աշակերտ։ Ես այսօր ունեմ 25-ից 35 աշակերտ, 25 ստաբիլ եկացող աշակերտ, 35 10 հոգին կարող է մի ամիս գան ուղակի զուտ ակրոբատիկ մասը։ Իսկ եղել է որ եկել են ուղակի հիմա այլևս չեն կարող պարկուրով զբաղվել։ Չէ։ Կոտրվածներ բաներ, չէ։ Չէ, առանձնապես այնպես վնասվածներ չի կարող լինել, որովհետև մենք մարզադահլիճ ունենք, ուտեղ շատ անվնաս պայմաններ ենք սովորացնում։ Ապագային նայելով ես կարող եմ իմ երկու ռեկորդները մեջ բերեմ, որ դյութազնագրքի կրկնակի ռեկորդակիր եմ ես։ Ինչ ռեկորդի մասին է խոսքը։ Մեկը ուրեմն 6.5 մետր բարձրությունից 4 մետր երկարությամբ փոսի վրայով A կետից B կետը ակրոբատիկ շարժումով ես անցել եմ, որը այդ տեղից ոչ մեկ չի արել Հայաստանի մասշտաբով։ 6.5 մետր, բավական բարձր։ Երկրորդ հարկանի շենքից մի քիչ բարձր է։ Երկրորդ ռեկորդըս 7 մետրից ուղակի ցածկ դեպի ներքև, այսինքն երկրորդ հարկի ոնց որ վերևի մասից, նույնիսկ մենք վիդեոյով ունենք այդ նկարած, որ եկել հաստատել են։ Նարեկ, ամենևին չեմ կասկածում, բայց դու այնպես ես պատմում, որ ես ակամայից ուզում եմ հենց հիմա խնդրել, որ դու մի տար կատարես եւ մենք տեսնենք, որովհետեւ հանդիսականներն են հիմա այսպես գլխով են անում։ Այսպես, սիրելի բարեկամներ, մենք տեսանք, թե իրականում մոտավորապես իրենից ինչ է ներկայացնում պարկուրը։ Նարեկ Ավոյան,